ունեցող ընկերությունը, որտեղ ինքը բացասական իմաստով մեր գործողությունը ծուղված է դրան, բայց այսօր է ահագին բան փոխելը, նույն սպիրտերի շուկայում մենք ունենք արդեն երկրորդ որոշումն են կայացնում, որտեղ խմիչքի հետ կապված խնդրի մենք առադառնում, այսինքն օղու ոլորտի մասին են խոսք գնում, երբ որ տեսնում եք եվրոպական կամ ռուսական արտադրության օղու բրենդ, որտեղ լծված է ոչ այդ ընկերության կողմից, շշալծված է, մենք արդեն երկրորդ վարույթ ենք իրականացնում, առաջ անգամ արդեն տուգանը նշանակել, հրապարակել ենք, մենք երկրորդ վարույթը կունենանք, նաև առադառնում ենք այսինքն կենցաղային իրերին, բայց այն սկզբունքը, որ ասում ենք, խնդիրները համատարածել եւ ոչ միայն խոշորների կողմից, դուք եւս տեսնում եք կենցաղային նույն սապոն, չգիտեմ, շամպուն, որոնք չեն համապատասխանում ստանդարտներին եւ ներմուծում են Հայաստանի Հանրապետություն, կանացի պարագաներ եւ այլն։ Մենք արդեն 4-5 խոշոր որոշում ունենք կայացրած։ Հիմա կամաց-կամաց գնում ենք նույնիսկ հագուստի շուկայում, ամենատրիվիալ օրինակը դուք բոլորը տեսնում եք Հայաստանում բրենդային հագուստներ, որոնք ակնհայտ է, որ այդ բրենդին չեն պատկանում, ճիշտ է։ Այո։ Գները կարող են դրանք փոխել։ Գները իմ համար իական չեն, փոխենք չեմ փոխի, կարևորը որ տնտեսական պայմանով լի, մայթե այո դուք հագնում եք, չգիտեմ, հայտի բրենդի ջինս, ուրեմն երևի պետք է դրա համար թանկ վճարեք, իսկ եթե հագնում եք ոչ հայտի բրենդի ջինս, բայց ուզում եք վրան հայտի բրենդի անունը կպցնեք, դա իմ կարծիքով մի փոքր անհասկանալի է։ Դանդրադառնանք բնական գազի շուկայում, երբ այն սեքստուկումն է իրականացնում, ինչ ռիսկեր կան հակամրցակցային։ Բնական գազի շուկայում այս պահին անկեղծ ասած նոր ինֆորմացիա չեն կարող տրամադրել, որտեղ դերևս ուսումնասիրություն շարունակվում է, այնտեղ մի քիչ մասնագիտական նաև կարողությունների խնդիր ունի հանձնաժողովը, մենք ներգրավում ենք տարբեր մասնագետների, որպեսզի այս թնջուկը կարողանանք հասկանալ, ոնց է հանրապետությունում բնական գազը, դե մի ախտյուծա չէ՞ ակնհայտ է գալիս, մի գինը, ոնց է մի մարզում գինը բոլոր տեղերը նույնը, մի մարզում մեկ այլ գին, Երևանում մեկ այլ գին, ու մեր համար դերևս անհասկանալի։ Խմում որ փոխվեց չափելիության, բան չփոխվեց, օրինակ չափելիության, չի փոխվում 100 կիլոգրամի։ Չէ, դա փոխեց բան հաշվարկի մեխանիզմը, բայց գինը, որ մի մարզում մի գին է, միս մարզում մի գին է, դա իմ համար որ ժամանակին Սևանում գազալցակայան կա, որ ամենալավ այդտեղ են լցնում, ասում են որ դրա տերերը ունեն արտոնություններ, չգիտեմ, կոպիտ ասած լևի գազ են ստանում կամ էժան են ստանում կամ հարկ չեն վճարում ստացած գազի համար, դրա համար կարողանում են մաչելի գներով լավ լցնելու մասին չխոսքը, խոսքը գնա որ օրինակ չգիտեմ Սյունիքի մարզում մի գին է, Երևանում մի գին է, Տավուշի մարզում մի գին է, հա ամենայժան գեղարքունիկում ագնացեք Սևան դրսում։ Բահեմ դրս հարցրով ավելի մասնագիտացվում։ Պարոն Գևորգյան, մի բան էլ էլեկտրոտեխնիկայի և հատկապես հեռախոսների շուկայի վերաբերել, դուք կարծեք որևէ ուսումնասիրություն կատարել եք շատ ներկայում, որ ակնհայտ հակամրցակցային դաշտ է ստեղծվել այստեղ, որոշ խոշոր ներկրող ընկերություններ, որոնք պատկանում են տարբեր հայտնի անձանց, գուցե դուք այո, այս պահին հենց հիմա կա ճնշում են ճշտման մասին խոսք չի գնում այս պահին, դեմպինգի մասին խոսք կա, այո այս պահին, բայց չգիտեմ դուք որ ընկերության նկատի ունենք, մենք այդ երևույթը արդեն որոշումը կայացրել ենք եւ զգուշացում ենք տվել բոլոր ընկերությունները, նույն այն ընկերություն, որոնք հեռախոսի ծախում են նաեւ ռոպեավճար, գինը բնականաբար ժանը եւ այն հեռախոսի, այսպես ասած, միայն հեռախոսի բիզնեսով զբաղվող ընկերության համար դա դառնում է ոչ ձեռնտու։ Նա եւ օպերատորների մասին եւ խոշոր mobile center, այո, ստուգել ենք, որոշում ենք կայացրել արդեն։ Նույն խնդիրը։ Եվ խնդիրը, քանի որ համատարած է բոլորին է վերաբերվում, մենք բոլորին չենք տուգանես, տուգանքի մեխանիզմը նախազգուշացում է նաև, որպեսզի այս արտավոր երևույթը, բայց մոբայլ ցենտրը կոնկրետ նույն խնդիրը վերաբերվում է գնի ձևավորման, այսինքն քանի որ ինքը բերում է մեծ պարտիայով ապրանք, խմբականակով ապրանք, ժամանակի ընթացում սկսում են գինը ավելի էժան վաճառել, եւ մի բրենդով զբաղվող, դա եթե չեմ ասում, Xiaomi-ի ներկայացիչներ իմեն մեզ, ներկայացուցիչը Xiaomi-ի գործով ներկրման զբաղվող ընկերությունից մեկը, խնդիրը կայանում է նրանում, որ քանի որ ինքը ներկայացում է մի բրենդ, չի կարողանում այդ բրենդի մեջ տեղավորվել, այսինքն գինը ավելի էժան է փաստացի վաճառվում Հայաստանում, քանի մոբայլ ցենտրը Xiaomi-ն ավելի էժան է վաճառվում, ոչ միայն մոբայլ ցենտրը, հավատացեք, ոչ ասում, դա մենք ուսումնասիրություն ենք իրականացրել բոլոր 3 օպերատորների եւ խոշոր այլ ընկերություններ, այդ թվում նաեւ մոբայլ ցենտրում նման երևույթը ինչը բան երևույթը տեղ է գտել գրեթե բոլորի մոտ, այսինքն ինչ են անում, դեմպինգ են անում, ոչ դա
այսպես ասած բիզնես շուկան, այն եթե դուք վաճառում եք համ ինտերնետ, համ հեռախոս, համ, չգիտեմ, այնտեղ լիցքավորման այլ բաներ, դուք կարողանում եք մի աղբյուրից եկամուտ ստանալ եւ ձեր համար հետաքրքիր է դա։ Իսկ այն միսը, որը մենակ վաճառում է հեռախոս, չի կարողանում այդ քաղաքականություն իրականացնել։ Միաց հստակ է ստանգեզի պարագյալ կանց, եթե օպերատորների մասին է խոսքը բիլային կամ վիվասել եմ տեսիր ենք, նման ակցիաներ անում են այդ, հետը հարկավը ճարը, բայց նույն խնդիրն է, խանութների դեպքում, մոբայլ սենտրի դեպքում, մոբայլ սենտրը բերում է 10 տեսակ ապրանք, ծախում է այդ ապրանքները, հիմա մի 2-3 տեսակ ապրանքում, իր համար եթե 0 դրամով է շահույթով դուրս գաց, ինքն առանց շահույթ ինքնաժեքով ծախսի, իրեն ձեռնտու է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ օպերատորների կողմից այդ քաղաքականությունը դա սաղ աշխարհում կա, դա միայն Հայաստանում չէ, երբ հիմա մրցակցության շուկաները փոխվում են, արդյոք իրար կապած ապրանքները համարենք մեկ շուկա, թե չէ, դա շատ բարդ մասնագիտական հարց է, արդյոք մենք ապրանքային շուկա նայենք միայն սյամի, լուծումը տվել ենք արդեն։ Նախազգուշացումը դա տուգանքի միջոց է, լուծումը այն է, որ հիմա ապրանքային շուկա ենք հատկորոշում, այսինքն հեռախոսը ինքը մենակ որպես սյամի շուկա չենք առանձնացնում, շուկան մեծ է, այն եւ այն տնտեսվար սուբյեկտները, ովքեր տուժում են, պետք է այնպես բիզնեսը փորձեն կառուցել դրան համապատասխան։ Մենք Xiaomi ներկրողը կարողանա ազատ ներկրել եւ Xiaomi ներկրողը այսպես թե այնպես ազատ ներկրում է։ Խնդիրը, եթե իր բիզնեսը չմոդելավորի, կարծում եմ ոչ։